Օգոստոսի 28-ին ախալքալակի Դիլիսկա գյուղում եւս տոնական մթնոլորտ էր։ Այդ ամենի հիմնական պատճառն էր Դիլիսկա գյուղի ակումբի բացումը։ Վերջին ժամանակներս գյուղի ակումբի շենքում սկսել էին ընթանալ տարբեր վերանորոգման աշխատանքներ, որոնց հովանավորներն էին երկու ընկերներ՝ ծակումով Դիլիսկա գյուղից Մելսիկ Գաբրելյանը եւ Արտյուշ Ղարախանյանը։ Իսկ տեղում բոլոր աշխատանքների ընթացքին անձամբ հետևել եւ աջակցել էր Սակրեբուլոյի պատգամավոր Արթուր Ղարախանյանը։ Սակրեբուլոյի պատգամավոր Արթուր Մկոյանի խոսքերը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Սիրելի համագյուղացիներ, սիրով տեղեկացնում եմ ձեզ ու շնորհավորում բոլորիս, որ Դիլիսկա գյուղի մշակույթի տունը տևական դադարից հետո կրկին իր դռներն է բացում գյուղի բնակչության համար։ Բոլորս էլ տեղյակ էինք, որ շենքը գտնվում էր ահավոր վիճակում՝ ջարդված դռներով ու աթոռներով, ամբողջովին քանդված հատակով ու բեմահարթակով։ Իսկ այսօր ունենք ամբողջովին վերանորոգված ու գեղեցիկ մշակույթի տուն։ Մենք գյուղում ունենք բարի խումբ, որը հենց այս բեմում էլ անցկացնում է ամենօրյա փորձերը, եւ այսօր այն կրկին սիրով տրամադրում ենք նրանց՝ մաղթելով նորանոր հաջողություններ բարի ասպարեզում։ Հարգելի Դիլիսկայի հասարակություն, այսօրվանից մեր գյուղի մշակույթի տունը լիովին պատրաստ է անցկացնել տարբեր հանդիսավոր արարողություններ, համերգներ, բեմադրություններ։ Ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ ամենը կատարվել է իշնորհիվ գյուղի արժանի զավակների, բոլորիս կողմից ճանաչված եւ հարգված Արտյուշ Ղարախանյանի եւ Մելսիկ Գաբրելյանի հովանավորությամբ։ Նրանց ցանկությունն էր գյուղի համար ինչ-որ լավ բան անել, եւ ես մեծ ուրախությամբ նախաձեռնեցի մշակույթի տան վերանորոգումը։ Մեր գյուղի հասարակության անունից շնորհակալություն եմ հայտնում մեր բարերարներին, մաղթելով նրանց առողջություն եւ նորանոր հաջողություններ։ Հարգանքներով Արթուր Մկոյան։ Դիլիսկայի ակումբի շենքը գոյություն ունի վաղուց, սակայն նա երկար տարիներ գտնվում էր անմխիթար վիճակում եւ կարծես վերածվել էր ավերակների։ Ներկայիս դրությամբ Դիլիսկա գյուղի ակումբը պատրաստ է ցանկացած միջոցառումների անցկացմանը։ Ես կուզենայի նախնշեմ, որ շատ գնահատելի է, երբ որ տարբեր երկրներից մարդիկ աշխատում են իրենց ռեսուրսներով օգտակար լինեն դեղի շրջանին կամ գյուղերի հասարակությանը, անկախ նրանից, թե ֆինանսական կամ այլ ռեսուրսներով։ Այս առումով Դիլիսկայի համար մեծ նշանակություն ունեցող շինություն է մեր մշակույթի կենտրոնը, փաստացի Դիլիսկայում համարվում է այս շինությունը, որը փաստացի ամխիթար վիճակում է եղել, եւ այսօր բարեգործների շնորհիվ մենք ունենք արդյունք եւ կարանք ըստ իր նշանակության օգտագործել մեր տարածքը։ Մինչև աշխատանք կատարվելը տարածքը մտնել գրեթե հնարավոր չէր, սկսած դռներից ու բեմից։ Բեմը ամխիթար վիճակում էր շատ, իսկ այս պահին արդեն հնարավոր դարձավ տարածքը օգտագործել ըստ իր նշանակության։ Դիլիսկայի ակումբի բացման առողջությանը հրավիրված էին տարբեր հարկայժան հյուրեր, մտավորականներ, հոգևորականներ, մշակույթային եւ քաղաքական գործիչներ։ Փուշետի սեղանի շուրջ հնչեցին կենացներ եւ տարբեր ողջույնի խոսքեր, ինչպես հովանավորների, այնպես էլ աշխատանքները կատարողների եւ բոլորեն անձանց հասցեին, որոնք իր լուման ունեն ակումբի վերաբացմանը։ Բոլորս նույն նպատակի ենք հավաքվել՝ շնորհավորելու մեր սպառ առիթը, մեր մշակույթի տան վերանորոգման այս փոքր հատվածի համար։ Ես կարաճարգեմ, մենք նախև առաջ ավոտքով սկսենք, շնորհակալություն ավոտքից հետո նաև շնորհակալություն հայտնենք մեր բոլոր ավակվածներին, նաև մեր բարերարներին, նվիրատուներին, մեր երեխեքին, որ այսօր ստեղ են, եւ հետո արդեն համեմատ իր սրտի ցանկությամբ կենացներով կարող է նաև իր շնորհակալությունը հայտնել։ Օրդնյալ Տեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեղեցի արքայություն քո, Եղիցի ինքամ քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր անապազոր, թող մեզ այսօր, եւ թող մեզ սպարտից մեր, որպես եւ մեկ թող մերոս սպարտապանած, եւ մի տանից մեզի գործություն, այլ մեր գյազ մեզի չարել։ Զի քո արքայություն եւ զորություն եւ փառք ավիցյան ամեն, ըստ գործս սեռած մերոց ուղիղ արայ մեզ տեր, եւ ըստ գործս սեռած մերոց հաջողյա մեզ ամեն։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ներկաներ, գիտեք, մերս կյանքում
փոփոխությունները ընդքան ոչ հաջող են, որ ամեն մի փոփոխության դեպքում են հոգո սրտով բոլորս ուրախանում են։ Առավել ևս, եթե փոփոխությունը վերաբերվում է մեր մշակույթի, սպորտի, կրթությանը, հոգևոր կյանքի, տեսեք, տարիներ առաջ մշակույթի տունը ավելի անմխիտար վիճակում էր։ Կային խնդիրներ, կային խնդիրներ, նույնիսկ վարակույրի խնդիր կար, գետինը մեծ խնդիր ուներ, այսինքն հին էր, արդեն փայտերը փտել էին, ենթակա չէին օգտագործման։ Եվ փառք ու պատիվ նաև մեր Տիլիսկայի բնակիչներին, ովքեր Ռուսաստանի Դաշնության մեջ են ապրում, Արգուշին, Կարախանյան և Մելսիկին, Կապրերյան, որ լսեցին Բորդորը խնդրանքը, որպես և գյուղացի, որպես ընկեր, առաջարկել է նրանց, որպիսի իրենց միջոցներով վերաբերվի մեր Արտուրի միջնորդության, մեր բոլոր ներկաների միջնորդության, և փառք ասում, ճիշտ է, մեծ դժվարություն, բայց կարողացել ենք հասնել այսօր։ Բայց մի բան է, մշակույթի ունենան որպես շենք շինություն, բայց մյուս բան է, մշակույթը կենտանի հոգով ապրեցնել։ Տեսեք, մենք ուրախանում ենք, որ շենք շինությունը կա, և Աստված տա, որ ասում է, այստեղ երկը, պարը, թատրոնը, տարբեր միջոցառումներ անպակաս լինել, և երբեք այս մշակույթի տան տունը մշակույթի պահանջ չունեն։ Ես նույնիսկ առաջարկ խնդրանք ունեմ թե մեր գյուղի ղեկավարներին, թե մեր բոլոր ղեկավարներին, որ այս տարի է սեր ստացվեց, բայց կարել է ամեն վերջի զանգ, առաջի զանգ, արևի տակը կանգնելու, չգիտեմ, նեղ սրտելու, մի գուցե մի փոքրել հաղթելու, նայելու, կարելի է այստեղ անել մշակույթի տանը, որը ավելի ապահով է, ավելի գեղեցիկ ու հարմարավ։ Աստված տա, կիսակ բաներ շատ կա, բայց բարք ու պատիվ մեր տիլիսկեցիների, որ կարողացել են այս հարցը առաջ գցել։ Մենք էլ ուրիշ խնդիրներ շատ ունենք, ամենագլխավոր խնդիրը մեր դպրոցի մասնաշենքի խնդիրն է, բայց մշակույթը այն լեզուն է, որ հասկանում են բոլոր ազգերը, որ հասկանում են բոլոր պետությունները, և դա ասված, որ մենք մշակույթի լեզվից ասնենք կրթության լեզվին և կարողանանք մեր շենք շինություններն են դպրոցի վերջացնել։ Ես ուզում եմ բաժակ բարձրացնել մեր նվիրատուների համար, այս գործի կատնած ամեն մեկի համար, ովքեր չգիտեմ, ինչ-որ մի փոքրիկ նումայով կամ մի բաժակ ջուրտալով կարողացել են այս գործի օգտակար լինել։ Մեր բոլոր նվիրատուների կենացը, բոլորից կարող եմ ասել աշխատել լույս լինի, որ այսօր ունենք գոնե հլսկա։ Արդու պատ։ Երեսուն տարի երեսի թե ոչ ագում դերես աշորդած, ոչ ագում հոպոր ձերկը, ագում է վերածված էր այսպես ասաց ավերածում։ Եթե այսօր ինքնակովի էլ չենլի, եթե մարդ աշխարի սես հետացավ ունի, ինչ-որ թե մի բանը լուզ է ներդարը, ուրեմը, ուլորը մի դաշը, ես որ վատարության, ինչ ու ներդիցավ ունի ներդիր, մենք շատ-շատ գործի էր եղավ, սեք մարին, այսի երկուր եք տարվան էր, սեք բոլորդեր, շերջադարձային ինչ փոփոխություններ եղան, որից մեկը հասնիկ մեր ամուրը։ Ես ամում եմ միշտ ճանկուց վերա, շատ անգամ եմ մերդել է, քանի անգամ այստեղ ճայլներ եղել, վերադիր, ուստերը են ճարթեր, այստեղ կեղտուները եվ Ասեմ, որ իրականից ոչ թե միայն մեր շրջանը, ոչ թե Տիլիսկա գյուղը,
ընդհանրապես եւ ամբողջ Վրաստանը, ինչի՞ չէ Հայաստան աշխարհը եւ ընդհանրապես ամբողջ աշխարհը արդեն կարոտ էին մշակութային կյանքին, քանզի մենք արդեն մոտավորապես 5 ամսից ավել է, ինչ հագուհու մեջ ենք այդի պատճառներով։ Եվ ահա արդեն կարծես ինչպես ասում է Սառույցը, հալվում է եւ ամենուր կատարում են գործեր մշակութային, եւ այսօր հա մենք մի շատ լավ արարողության ենք գտնվում Տիլիսկիա գյուղում, որտեղ մեր Ռուսաստանում ապրող գործարար մարդկանց շնորհիվ Արտյուշա Կարախանյանի եւ Մելսիկ Կապրելյանի ֆինանսական աջակցությամբ, նրանց օգնությամբ եւ մեր իհարկե Տիլիսկիա գյուղի դեպուտատի շնորհիվ այս ամեն մեծ աշխատանք է տարվել, այս մեծ իհարկե եւ մեծ ագումբ է եւ մեծ աշխատանք է տարվել հանուն այս ժողովրդի, հանուն մեր երեխաների, արդեն ես տեսա արդեն հիանալի աշխատանք է տարվել եւ ամենուր կարելի է փորձեր սկսել, համերգներ սկսվել եւ սա թող լինի, գիտեք ինչ, ցուցադրական ձեր հերոստատության միջոցով, ասենք մյուս հերոստատությունների միջոցով, որպեսզի տարածվի շատ անգամ եւ բոլոր գյուղերը այսպեսի ունենան աճակիցներ, որոնք բոլոր գյուղեր ունենան այսպեսի հովանավորներ, այսպեսի դեպուտատներ, որ կարողանան վերանորոգել աշխատել, քանզի ասեմ, որ շրջանի գյուղերի ագումների մոտավորապես, եթե ես շուտ չասեմ, 70-80% կարիք ունի վերանորոգման, որովհետև շատ երկար տարիներ է վերանորոգում չտեսե, սկսած ախրկալագի մշակույթի տանից, սկսած այնպես չի գյուղերից, փառք ու բադիվ նորից ու նորից մեր մարդկանց, որոնք ապրելով Ռուսաստանում, հայ մարդկանց, մեր հայերին ապրելով Ամերիկայում, ամենուր ապրելով, նրանք չեն մեռանում հենց հայրենի գյուղը, թող սա լինի ցուցադրական, սա լինի ասի, այսինքն տարածվի եւ բոլորը օրինակ վերցնեն այս մարդկանցից։ Նորից ու նորից շնորհակալություն այն մարդկանց, ովքեր օգնել օժանդակել են մեր դեպուտատի գլխավորությամբ եւ ովքեր նորից ֆինանսավորել են փառք ու պատիվ իրենց, իմ խորին շնորհակալություն։ Չնայած, որ Տիլիսկա գյուղում երկար տարիներ չեն եղել համապատասխան պայմաններ, սակայն գյուղը ունեցել է և հիմա էլ ունի ժողովրդական պարի խումբ։ Խմբի ղեկավարն է Տիլիսկա գյուղի բնակիչ Ռադիկ Եզոյանը։ Ես Ռադիկ Եզոյանս, Տիլիսկայի պարուսուցը լինելով արդեն աշխատում եմ 4 տարի։ 4 տարվա ընթացքում աշխատել եմ շատ բարդ վիճակում, այսինքն ոչ մի հարմարավետություն չէր եղել։ Երբ որ 2 տարի առաջ Արթուր Մկոյանից խնդրեցինք, որ մշակույթի տունը վերանորոգվի, եւ Արթուր Մկոյանը շնորհակալություն ենք այնու, որ կտա հովանավորներ եւ մեր մշակույթի տունը շատ լիարժեք վերանորոգվավ, եւ այսօր մենք շատ հանգիստ կարող ենք երեխաների հետ մեր պարի փորձերը սկսել եւ համերգնել տալ, եւ ամեն ինչը արդեն բարձր մակարդակով կարող ենք կազմակերպել, նաեւ դրսից հյուրեր ունենալ, որովհետեւ արդեն հիանալի է մեր մշակույթի տունը արդեն վերանորոգված։ Գյուղի պարուսույց Ռադիկ Եզոյանի մոտակա պլանների մեջ է մտնում էլ ավելին զարգացնել հարազատ գյուղում ժողովրդական պարարվեստը։ Հուսով եմ այս վերանորոգումից հետո արդեն շատ աշակերտներ կունենանք, որովհետև պայմանները ավելի լավ են։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Մելսիկ Գաբրելյանից և Արտուշ Կարախանյանից, որով ֆինանսավորեցին երկու ընկերները մեր մշակույթի տան համար, որ մեր գյուղի փոքրերը, այսինքն նոր եկած երեխաները 40-ից մինչև 100-ը բազմանան, շատանան և մեր մշակույթը ավելացնենք լիքը։ Ես ուզեմ, որ հարցուկիս դիասաները սա կարինարդ ու գիլ
իսկ ոչ առաջին տարին է, ես պարտիկուլը ծավ շաճանով եմ նեսը չվանավսիլ ես պարպեր գեղերի մեջ։ Ես հեղը մեկ ապտին ես։ Հա, դու իմպես ես չէ մեմի գեղի մեջ շատ բան է, համիսը մեր անգանում, պարել է նոր պարը, նոր Արդեն 4 տարի ինչ աշխատեմ ես ներաշխատություն եմ ունեցել եմ բազմաթիվ սաներ ճամփուեն քարեք ես եկել եմ ես եթե գալի ինչի պատճառով որովհետև չենք ունեցել մենք մշակույթի շենքը նորմալ վիճակում այսինքն եղել է շատ վատ վիճակում այսինքն բոլերը քթած եղել աշակերտները որ բարի ու ընթացքում փոսեն ենք աշակերտներն են դիապոզ են ներկայացեն ես ինձ են չեմ ասել ու դերմիկը ահոր վիճակ էր, բայց ես որվատարությամբ մենք ունինք երկաթե դերներ, որը փոխված նաև վարակույները վերնոր շատ մեծ տեղ խաղավ դեմի հետ, թե բարի, թե ներկայացման մեջ։ Շատ-շատ շնորհակալություն կհայտնեմ ձեզի Արտյոմ Մեղոյան ջան, նաև մեր բարերարներու, որ ես որվատարությամբ մեր երեխաներու համար այսպեսի վայր բացինք, որ մենք ավելի կենանանք երկը, բարը, թատրոնը, ամեն ինչը ծաղկեցնե ու առաջ բերեն։ Ու սիրելի դիտեսկեցիներ, ձեզն էլ նույնպես շատ-շատ շնորհակալ եմ, որ ձեր երեխաներուն վստահել եք ինձի, որ ես իրենց համ լաստիդակեմ, ամեն ինչ ու չէ, նաև բարը, երկը, մեր հայկականը բերենք հասցնենք դիտեսկը։ Ինչպես պատմում են դիլիսկայի բնակիչները, գյուղի մշակույթի տան վերանորոգումը միակ կատարված աշխատանքը չէ գյուղում վեճին տարիների ժամանակ։ Բացի բարելավման աշխատանքներից դիլիսկա գյուղում տեղի են ունեցել տարբեր միջոցառումներ։ Մոտ 1 ամիս առաջ դիլիսկայում տեղի ունեցած մեծ ֆուտբոլային մրցույթը դրա առապացույցն է։ Ֆուտբոլից հետո ինքը հովանավորում է մեզ, ես որպես մարզիչ մարզում եմ երեխաներին, շատ երեխաներ ուզում են ֆուտբոլ խաղալ, ամեն ինչ լավ է, մենք շնորհակալ ենք Արթուր Մղոյանից, ինքը ամեն ինչ անում է մեզ համար։ Այս վերջի 3 տարում ամեն ինչ շատ բան է կատարվել, շատ բան են արել մեր գյուղի համար, էլ ավելի, շատ-շատ։ Մարկու պատիվ Իլիսկայի, մենք միշտ շփման մեջ եղել ենք կառուցողական։ Այսինքն մենք բացի որպես համակյուղացիներ իրար տեսնել, կարոտել, չգիտեմ շփվելուց, ցանկացած հարցի շուրջ երբ որ նստել ենք, քննարկել ենք, կամ ինչ-որ միջոցառման մասնակից պիտի դառնա, այսինքն չեք խուսափի իրար։ Եվ կառուցողական սպեսաս թիկուկ ունենալը նաև օգտակար։ Որովհետև եթե գործունյա չեն կողքը կանգնած մարդիկ, ուրեմն քո գործը ավելի դժվար է ու պիտի շատ մեծ գործություններով անցնի։ Կարգ ու պատիվ մեր ժողովրդի, մեր սպեսած գյուղական, մեր համով հոդով ղեկավարության, որ միշտ եղել է կառուցողական, միշտ կարողացել ենք, չգիտեմ, ընկերական, նույն Սուրբ Սարգսին եղել է, զանգել ենք, ավազ է պետ, սառած է ճամպել, հա, հիմի մերով է մենա զանգեմ ես մարդուն և այլ եմ ասի են ամեն ինչ եղել եմ մտահողության շերջանային։ Ձեր կենացը, ժողով ճան, ասին զորանան, ով ասված միտոցը շատ չէ համարեք, ով էլ կա, ես ելիքս է, միշտ մարդիկ մեկը մյուսի չիրեն պաշտոր կամ ինչ-որ իրավիճակին կրանախանձողն է, թող հաջորդը կամ մյուսը կա, էլ ավելի լավն է, այլ ավելի լավ բաներ են, այդ որի ճահողում ենք, ժողովուրդն է, սովորական դուք եք, ձեր կենաց աստված ձեզի պահապան, ինչքան որ կրնաք երեք, ինչքան որ չեք կրնաք, էլի հիստերեք երեք։ Ես ավելի։ Լորելուս կենաց։ Ավելի, ինչ որ գերեք։ Իդեցիք, որ եդիք ձեր պատիվ ու շանորդն է և հիշեցնեք է մեր պարերանում, միշտ է երել եք, ճանպայիք պոգ է, հերետեր եք պեր է, մեր կեղին համար մետացեք է, ապրիք խենդակ, լավ է եք, ինչ որ գենեք ձեզի գերեք, եկվան հիշվիկ է, լավություն հերեք, ես եկվան հետիք կեմ
չեն որ այդ մարդը դեպի պատերը ավենիկ նուղապերերի կողնական, որ այսի կերին համար լա բաներ էրան, ապրիս խենդած, երգինացը։ Տիլիսկայի ակումբի բացման ժամանակ պլանավորված է եղել կազմակերպել մեծ համերգային ծրագիր Հայաստանից հրավիրված երկիշների մասնակցությամբ, սակայն կորոնավիրուսի պանդեմիայի պատճառով համերգը ժամանակավոր հետաձգվել է։